շատ շուտով մեր դռները կթակի վագրը եւ կհեռանա ցուլը։ Ամանորին բոլորն են սպասում, հատկապես երեխաները, որովհետեւ ձմեր պապիկը նրանց խոստացել է բերել լիքը նվերներ։ Ամանորին բոլորը երգում են, պարում եւ ուրախանում։ Մենք որոշեցինք բոլորից հետ չընկնել եւ այսօր ձեզ ներկայացնել համաշխարհային փոփ երգեր։ Բարի երեկո, եթերում 8-ից 1-ը նախագծի եզրափակիչ թողարկումն է։ Poppin', pop, she whippin', she moppin', she lickin', she toppin', top the bitches, they swappin', it's sloppy, it's slimy, grimy, scratch it, it's grimy, grimy, I'm sendin', I'm winnin', when I'm dentist, rhymin', rhymin', hit a bitch with a mean low fadeaway, fadeaway, bitch, you know my type, tell her straight away, straight away, party, it's poppin', pop, she whippin', she moppin', pop, she lickin', she toppin', top the bitches, they swappin', fuckin', try me, it's by me, feel me, it's on me, on me, super, sonic, pew, don't play games, like Sony, Sony, pocket, pew, rocket, pew, pocket, lock it, pocket, flex, fuck it, Simon says don't stop it, pop it, Benihana's cooking bodies on a Saturday, cook it, heard you got a new chain, it's on Lil, fuck what it, fuck what it costs, I'm a boss, tycoon, tycoon, dipped in sauce, I floss, sell out the Oracle. Could tell you what I made, but you know how the story go. Supermodel face, but the box was horrible. She thinks she's in love, I said, oh, how adorable. How cute. Everywhere they know who we are. That 17 spiders, my grocery car. Some eggs and some grits have her cooking them all. These lames are surprised that I took it this far. Եզրափակիչ փուլն է այսօր. Ես ուզում եմ ներկայացնել մեր ժյուրի անձնակազմին, մարդիկ, ովքեր Ձմեր պապիկի հետ հավասար նոր տարվա գիշերը աշխատելու են, սակայն աշխատելու են փող։ Դիմավորեք Սիլվա Հակոբյան, Ռաֆայել Երանոսյան եւ իհարկե մեր նախագծի երաժշտական պրոդյուսեր Գոր Հակոբյան։ Ինչպես եք, Ժողովուրդ ջան, տրամադրությունը լավ է։ Այո, այո, ես տեսնում եմ բարձր տրամադրություն։ Մարդական, այսօր ֆինալն է։ Այստեղ ավարտենք եթերը ու վազենք բլինչիկների հետևից։ Ես հիշեցնում եմ մեր ժյուրիի անձնակազմին, որ դուք այսօր վերջնական որոշում եք կայացնելու, թե ով է այս նախագծում 8-ից 1-ը։ Դա իհարկե պարզ կլինի ելույթները դիտելուց հետո, սակայն մինչ այդ ես առաջարկում եմ տեղափոխվենք Ետնաբեմ եւ տեսնենք, թե ինչ է կատարվում այնտեղ։ Բարի երեկո, ինչպես տեսնում եք մեր տրամադրությունից, այսօր եզրափակիչ փուրն է եւ մենք բոլորս գեղեցկացել ենք ավելի շատ։ Հիմա տեսնենք, թե ոնց են պատրաստվել մեր մասնակիցները։ Մարիանա ջան, մարտական ես տրամադրված։ Իրականում ոչ այդքան շատ, կարծում եմ, որ բոլորս էլ արժանի ենք հաղթանակի։ Մաղթում եմ բոլորիս հաջողություն եւ մաքսիմալ լավ ելույթ։ Ապրես։ Շատ sense սրտի թրթիրով սպասում ենք, տեսնենք, թե ով է այսօր լինելու մեր հաղթողը։ Իսկ ինձանից աչ նստած տեսնում եք մեր Վերոնիկային, ով միշտ այսպիսի գեղեցիկ ոճով է ներկայանում։ Վիկա ջան, թագուհի ես այսօր։ Այո, ես այսօր եգիպտական թագուհի կերպարով եմ։ Այսօրվան շատ եմ սպասել իրականում, ու շատ եմ սիրում այս կերպարը։ Երևի նկատել եք, այս կերպարից բացի սիրում եմ նաև սրտիկ ցույց տալ։ Ու ուզում եմ, որ այսօր բոլորս ոչ թե մարտական իրար վերաբերվենք, այլ ուղղակի գնանք ու տշանք բեմի վրա, ասենք պարենք, երգենք, ուրախանանք։ Ապրես, ես էլ եմ այդպես ուզում, որ մարտական չլինի, քանի որ դուք սովորել եք միասին տարիներ շարունակ, չգիտեմ, պետք չի մարտական դրամադրվել, բոլորը տոնեցեք լավ ելույթ։ Իսահակ, բացի նրանից, որ այսօր մեր եթերի ֆինալն է, նաև նոր տարին է, ու ոնց որ ասեց Վիկը, մենք այսօր արդեն տոնական ենք, ու չգիտեմ, մեզ նայելով այդ տոնական տրամադրությունը հաստատ համոզված եմ, սենց կամերայով գնում է ու լցվում է բոլորի տներ։ Իհարկե մաղթում եմ ու հաստատ համոզված եմ, բոլորս մաղթում ենք երկրին խաղաղություն, ու մնացածը ինձ թվում է սենց հավեսով արդեն կստեղծենք բոլորով միասին։ Ապրես Իսահակ ջան, հայկուհի,
Քանի որ այսօր մեր եզրափակիչ հաղորդումն է, ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին, մեր հանդիսատեսին շատ մեծ շնորհակալություն հայտնել, որ այս ամբողջ ընթացքում մեր հետ են եղել եւ մեզ լիքը լավ կոմենտներ են գրել, բոլորիդ պաչիկներ մուղարկում բոլորիս անունից։ Ապրես, հասմիկ ջան, լսենք քեզ։ Ես հավատում եմ հրաշքներին եւ վստահ եմ Իսահակ, որ մենք նոր տարին դիմավորելու ենք խաղաղ երկնքի տակ։ Ուզում եմ իմ ընկերներին վերջին օրով հաջողություն մաղթել եւ թող հաղթի լավագույնը։ Եվ ուզում եմ շնորհավորել բոլորիս գալիք ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Դեռևս նախագծի սկզբում ես նշել էի, որ ուզում եմ հաղթի ամենադրական մասնակիցը։ Այժմ ուզում եմ հավելել՝ թող հաղթի ամենալուսավոր մասնակիցը, եւ քանի որ շուտով ամանոր է, ուզում եմ լինի գեղեցիկ լույսերի ու երջանիկ հույսերի տարի։ Ես կլինեմ շատ կարճ, ցանկանում եմ հաջողություն մաղթել մեր բոլոր մասնակիցներին եւ առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորիս գալիք ամանորը եւ Սուրբ Ծնունդը մաղթելով ամենակարևորը խաղաղություն մեր երկրին։ Ելույթի վերաբերյալ մի փոքր ասեմ, այսինքն երկի ինտրուցիան, Վիկան նշեց, որ բոլորս ճիշտ ունենք տոնական տրամադրություն, բայց իմ երկը այդքան էլ տոնական չէ, եւ ես շարունակել Իսահակի խոսքին այդպես կպնելով ասեմ, որ ես չեմ ուզենա, որ իմ երկի բոլոր էմոցիաները մտնեն այս տոնական տրամադրության բոլորի տներ, բայց ես քանի որ շատ եմ սիրել այս երգը, կուզենամ մի փոքր լիրիկա հաղորդել ամբողջ եթերի ընթացքում, եւ երգի ընտրությունը կախված է ընդամենը, որ կապելա սրտիս վիճակ։ Դե ի՞նչ, մեր մասնակիցներին մաղթում եմ բարձր տրամադրություն եւ գեղեցիկ ելույթներ իրանց տեսքի նման։ Գնացինք, Գրիգոր։ Վերադարձանք Ետնաբեմից, իդեպ ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողին, որ մեր Ետնաբեմի դեկորացիաների այդ ձևավորման հարցում մեզ օգնել է Իմանի դեկորը։ Իմանի դեկոր, եթե ունեք հարսանիք կնունք ծնունդ, ուզում եք շատ ճոխ կազմակերպել, ապա դիմեք նրանց։ Իմանի դեկոր, կազմակերպեք ձեր ճոխ միջոցառումները նրանց հետ։ Դե ի՞նչ, ես գնամ Բախտի Անիվի մոտ, պատտեմ այն եւ տեսնենք, թե ով է առաջինը ելույթ ունենալու։ Հիշեցնում եմ, որ մեր մասնակիցները այսօր ելույթ են ունենալու, ներկայացնելու են համաշխարհային փոփ երգեր, Բախտի Անիվը պատտվում է եւ առաջինը ելույթ կունենա հենց առաջին համարը՝ Իսահակ Բուլանիկյան։ Նայելով Իսահակին հասկանում ենք, որ նա այն մարդկանց թվին է պատկանում, ովքեր ամանորին խառնում են բոլոր ուտելիքները։ Նա այս պահին բեմահարթակից կխառնի երկու երգ իրար՝ Uptown Funk եւ Formation, Իսահակ Բուլանիկյան։ This hit the ice cold, Michelle Pfeiffer, then white gold. This one for them hood girls, them good girls, straight masterpiece. Darling, wildin', living it up in a city. Got chucks up with a Saint Laurent. Could I kiss myself? I'm so pretty. I'm too hot. Call the police and a fireman. Too hot. Make a dragon wanna retire, man. Too hot. Say my name, you know who I am. Too hot. I'm a bit about this money. Break it down. Girls hit you, hallelujah. Girls hit you, hallelujah. Girls hit you, hallelujah. Watch, and you don't believe me, just watch. Don't believe me, just watch. Hey, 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 yeah. Stop, wait a minute. Got some coordination. I slay. You just might be a Black Bill Gates in the making. Ha! My daddy Alabama, mama Louisiana. You mix that Negro with the Creole, make the Texas Bama.
to my bed. Fellows, now get this down, so yeah. Hey girls, now let's get information. Say my name, you know who I am. Say my name, you know who I am. Too hot, too hot. Hot damn, hot damn, hot damn, hot damn. Bravo, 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 bravo. Isaac Bulanikyan-ը հենց նոր շոու արեց այստեղ եւ դա կփաստեն մեր ժյուրի անդամները։ Ռաֆայել, ինչ կասես շարժվելու հետ կապված։ Հենց սկզբից միակամից հենց սկզբից արդեն տրամադրությունը կար, շնորհակալություն Իսահակ ջան այս տրամադրության համար, օգտվելով արդյունքից ուզում եմ շնորհավորել բոլորիս ամանորը եւ սուրբ ծնունդը, բոլորիս ամանորը եւ սուրբ ծնունդը եւ մաղթել ամենալավն ու բարին եւ միմիային հարսանիքներ, կնունքներ, ծնունդներ եւ հաղթանակներ։ Թող այս տարվանից այսպես արդեն այս սկսենք այսպես հաղթանակներ, ծնունդներ, հարսանիքներ եւ կնունքներ։ Իսկ ես շնորհավորում եմ ապրես գժականել շոուն լավ էր։ Դե ասում եմ այս ամբողջ ընթացքում ենք հասկացանք, որ դու պրոֆեսիոնալ ես։ Դրա համար այսօր ես ուղղակի ես նորից կասեմ, շնորհակալ եմ Իսահակ ջան։ Ես ինքն։ Շնորհակալություն, Սիրվա ջան, ինչ կասես։ Ծով ազատություն բեմում, ծով էներգիա մեզ փոխանցված, շատ գեղեցիկ հրաշալի կատարում։ Իսահակ, ես արդեն չգիտեմ, թե դու որ ոճում շարունակես։ Ինչ խորհուրդ կտաս։ Իմ մոտ բոլոր ոճերում, դե ռեպեր Իսո եղավ, հնդիկ Իսոն եղավ, հնդիկ ռեպեր Իսո եղավ, փոխնել է իրենը, ու ես ասեմ, դա մեծ պլյուս է արտիստի համար, որ բոլոր ոճերում ինքը կարողանում է երգել, իսկ դու նաև այդ պլյուսը ունես, այնպես որ շնորհավորում եմ քեզ եւ նաեւ շնորհավորում եմ մեր հայազգի ամանորն ու սուրբ ծնունդը։ Երկու բան եմ ուզում ցանկանամ բոլորիս՝ առողջություն եւ խաղաղություն մեր երկրին։ Շնորհակալություն։ Գոր Հակոբյան, քո կարծիքը մեզ համար կարեւոր է, տեսնենք։ Իմ կարծիքով մինչ այս ֆինալը, մինչև վերջի փուլը, տենց մանր դրամաչափի գնդակներով էր կրակում։ Սնարյադը պահել էր վերջի փուլին, էլի, որ ինքը գիտեր ինչի համար։ Այդ բանը բանը բերեց, էլի վերջում ցածքցես տեղը, բան են մեր ուզածով։ Ապրես շատ, եղբայր, ես չեմ կարող քեզ ինչ-որ գնահատական տալ, որովհետև դու գնահատականից գնահատվելուց գնահատվելու արժանի մարդ չես, դու գնահատված ես արդեն։ Դու լավն ես շատ։ Շնորհակալություն Իսահակ ջան, կարող ես մոտենալ, այնտեղ ես վստահ եմ հիմա կուլիսներում նրան այսպիսի ձայներով կդիմավորեն։ Մենք շարունակում ենք մեր եթերը, բախտի անիվը անհամբեր սպասում է ինձ, որ ես մոտենամ, պտտեմ նրան, տեսնենք թե ով է հաջորդը ելույթ ունենալու։ Ես արդեն կանգնած եմ Բախտի Անիվի կողքին, առանց վարանելու արագ պտտում եմ եւ անհամբեր սպասում եմ մեր հաջորդ մասնակցին։ Իսկ ով է մեր հաջորդ մասնակիցը, համարվեց Վերոնիկա Կիրակոսյան։ Ծնողները լինում են երկու տեսակի, ծնողներ, ովքեր վախեցնում են երեխաներին մեշոկ պապիով, եւ ծնողներ, ովքեր ուրախացնում են երեխաներին բարի Փերիով։ Հաջորդ երգը հենց Փերիի երգն է, սակայն Քեթի Փերիի։ Բեմահարթակինը Վերոնիկա Կիրակոսյանը։
Ինձ թվում է Վերոնիկան էլ հագուստի առումով ամեն ինչ պահել էր վերջում։ Բեմահարթակին է եգիպտական թագուհին Ֆիլիպ Կիրկորովի կոստյումն է։ Ֆիլիպ Կիրկորովի կոստյումը։ Կիրկորովին ավելի շատ։ Պարավոն Ռավզես, պարավոնը ինչ կասի։ Ռավզես, պարավոն, ապրես Վիկ ջան, ապրես, ես էս ընթացքում էս ամբողջ ես շոու ծրագրի ընթացքում, ես մրցույթի ընթացքում ես բացահայտեցի մի քանի հոգու ոկալային առումով եւ այդ մի քանի հոգու մեջ նաեւ կաս դու, Վիկ ջան, ես քեզ շնորհավորում եմ, ապրես, տեսքդ լրիվ Կլեոպատրայեր, երկդ լավ երկեր ընտրված, դու էլ տենց պատվով կատարեցիր այդ ամեն ինչ, ես քեզ շնորհավորում եմ, ապրես, ցավը տանեմ։ Շնորհակալություն, Սիլվա։ Ես կարծում եմ, եթե լիներ եւս մեկ մրցանակ հանդիսատեսի համակրանք, ապա Վիկան լրիվ կզբաղեցներ առաջին հորիզոնականը, որտեղ իսկապես շատ-շատ գեղեցիկ ժպիտ ունի, ինքը իր հագուստները շատ ամբողջ այս պրոյեկտի ժամանակ հասկացանք, թե ինչքան մեծ նշանակություն էր նա տվել նաև իր հագուստներին։ Այո։ Ու դրա համար առանձնահատուկ ծափահարություններ քեզ, քո հետ աշխատող բոլոր մարդկանց, իսկ կատարումդ շատ լավ էր ապրես։ Վիկա ջան, շատ ապրես, դու էլ էր սնարյադը պահել վերջում, այս շորի մասով եմ ասում, դե երկդ լավն էր, ամեն ինչ լավ էր, շատ ապրես։ Շնորհակալություն, Վիկա ջան, կարող ես գնալ դեպի քո ընկերները։ Ես առաջարկում եմ շարունակենք մեր այսօրվա երեկոն, մրցույթը շատ թեժ է այսօրվա եզրափակիչ, որովհետև բոլորը շատ մարտական են տրամադրված, չնայած գիտենք, որ կուլիսներում, ետնաբեմում նրանք շատ բարի դրացիական հարաբերությունների մեջ են այսօր, այո, նրանք դրա մասին հայտարարեցին, հատկապես Վերոնիկան։ Գնանք տեսնենք, թե ով է հաջորդ մասնակիցը։ Ամանորի օրերին, երբ կհոգնեք ուտել ծանր բլինչիկները, բաստուրմաները, պասուց տոլմաները եւ բդերը, ապա կարող եք անցնել ավելի թեթև սնունդի։ Սնվեք Ադ Մարտինաև, թեթև, օգտակար եւ հաճելի։ Ադ Մարտինա, մշտապես բարձր որակ, իսկ համին դիմակայելն անհնար է։
Ճիշտ եմ ասում։ Դե ինչ տեսնենք, թե ով է հաջորդ մասնակիցը, ես մի քիչ ցած ուժեղ եմ պատտում, որ տարբեր լինի, էլի հնարավորինս։ Եվ հաջորդ մեր մասնակիցն է ոչ թե 6, այլ 7-րդ համարը, Լալա Խաչիկյան։ Ես վստահ եմ, որ բոլորի տներում հիմա գույնս գույն լույսեր են եւ տոնածառներ։ Հաջորդ երգը, որը կհնչի բեմահարթակից, համաշխարհային փոփ երգչուհի Billy Eilish-ի երգերից է, նա համարվում է համաշխարհային էստրադայի տոնածառը։ Լալա Խաչիկյանն է բեմահարթակին։ Լալա Խաչիկյանը ելույթ ունեցավ, բայց Լալան hiç bad girl չի։ Լալան յատեսակով շատ բարի եւ լավ աղջիկ է։ Ահա։ Խարակտերն է։ Բայց հա դու ես։ Հա, իմոտ մի հատ բան է, sense որ ընկել է ես մի։ Sense երկն է, չէ՞ պետք է համապատասխանի մարդուն։ Քեզ ճանաչելով նայի, tense երկի հետ բան չի, կարողակո տեսակը ճանաչում, որ դու համեստ բարի tense դրական մարդ ես, բայց փարկով դուրս եկար ես ամեն ինչի տակից։ Իմոտ sense մի հատ բան է, կռիվ է։ Լալայու երկի միջև էլի, սսս բաներ, բայց ապրես։ Դե իրականում արտիստները երբ որ կատարում են ինչ-որ դերեր, օրինակ Ռաֆայել ջան, դու վատ դերով ես ասում։ Ես վատ տղա եմ, բրադ։ Հա։ Բոլոր արտիստները պետք է կարողանան համոզել։ Ես վատն եմ ասի։ Գիտեմ որ վատն ես։ Լալ ջան, ապրես։ Շնորհակալ ենք։ Ինչ կասի Սիլվա Հակոբյանը։ Իրականում թող չթվա թե հեշտ երկեր այս երգը, ինչ առումով էլ դժվար, որովհետև ինքը
падержка այսպես չունի երկը եւ դա պատճառ եղավ որ Լալան ինչ որտեղ տոնայնությունից շեղվեց եւ անգամ ինքը Billie Eilish-ը ես կենթանի կատարումները երբ տեսնում եմ իր ինքը այնտեղ ունի ինչ որ ֆոկուս ֆոկուս ինչ որ բաներ որի օգնությամբ կարողանում է երկել կենթանի այսինքն էֆեկտները շատ են այս երկի օրիգինալ տարբերակում բայց Լալան չունենալով այդ էֆեկտները ամեն դեպքում կարողացավ տակից դուրս գալ ապրես Լալա ջան Այ մարդ բերեք լավատ բաներ չասենք ես մարդ շատ լավ էլ երկել անենցա որ Բայց ես ասեցի տակից դուրս եկավ ես իան բաթբան ջան հակառակը ես արդարացնում եմ Այսօրվա բարի ազնվորությունը Չէ բարի չեմ բայց դե ես չեմ ուզում Պահպանում ես այն վատ կերպարդ Վատի ու լավի բան չկա կար թերություններն ես չի որ չկան ես չեմ կարող ասեմ իդեալական էր ամեն ինչ բայց շատ լավա որ մարդը դուխանում նախ այդ երկը վերստի երկի որտեվ իրականում հարմոնիա չկա այդ երկի տակ մենակ բեյսնա գնում եւ քիգնա գնում պրոֆեսիոնալ կերպով ասած որտեղ ինչ որ բան որ դու տոնայնությունը բռնես մանավանդ ժիվոյ կատարման ժամանակ շատ դժվար է համենայնդեպս մարդը դուխ արա երկը վերցելա կատարելա շատ լավ էր շատ արդյունք շնորհակալություն համարձակության համար լալա ջան միշտ այդպես համարձակ միշտ միշտ դա գործի կեսն է դա դա գործի կեսն է այո ռիսկը գործի կեսն է ռիսկով այսպես ասած համարձակ ես առաջարկում դու մոտենաս ֆոնկերներին իսկ մենք շարունակում ենք եթերը ես հիշեցնում եմ որ դուք դիտում եք 8-ից 1-ը երաժշտական նախագծի վերջին եզրափակիչ թողարկումը այսօր մեր եթերի ընթացքում պարզ կդառնա թե ով է իրականում 8-ից 1-ը ես գնում եմ դեպի Բախտիանիվը պատտելու եւ հասկանալու թե ով է ելույթ ունենալու հաջորդը Բախտիանիվը ես պատտում եմ եւ մենք արդեն կտեսնենք շատ շուտով ու հենց հիմա որ հաջորդ մեր կատարողն է Իվան Մարկարյանը Բոլորս էլ մեր սրտում ունենք ինչ որ մարդիկ, որոնց սիրել ենք, սակայն չենք արտահայտել մեր սերը։ Այս պահին բեմահարթակից կհնչի Someone You Loved կատարումը, ինչ որ մեկը, ում սիրել ես, Իվան Մարկարյան։
do it all. I let my guard down, and then you pulled the rug. I was getting kinda used to being someone you loved, and now the day bleeds into nightfall, and you're not here to get me through it all. I let my guard down, and then you pulled the rug. I was getting kinda used to being someone you loved, and now I'm not down, and then you pulled the rug. I was getting kinda used to being someone you loved. Իվան Մարկարյանն էր երգում Someone You Loved. Ես զգացել եմ, որ Իվանը նաև բացի կերպարայինը վերցնում է նաև տեմբրային ինչ-որ բաներ եւ օգտագործում է երգում։ Սան լիրիկա կա, սերկա։ Այսօր ուղղ նման զգացել ես Իվան ամեն անգամ երկելուց ոնց հայացքը գցում։ Բա ոնց մաչո։ Մաչո։ Այսօր ինքը կլիպի տղան է։ Այո, կլիպի տղեն։ Այս ամբողջ ընթացքում դու կինոյի տղեն էիր, բայց այսօր դու տեսա։ Ապրես Իվան ջան։ Լավ երկեցիր, կատարումդ, ապրումներդ, ընդհանրապես ամեն ինչ, բրավո։ Ինձ թվաց, որ եթե չնայեինք, որ Իվանն է բեմում կանգնած, ես լսում եմ երգի օրիգինալ տարբերակը, և այնքան մաքուր, այնքան ճիշտ երգ էիր ընտրել քո խառնվածքին, քո տեմբրին, ինչի մասին արդեն խոսվեց, Եվ նույնիսկ ինձ թվաց, թե ֆանագրամա էս երգում, այդ կարգի մաքուր էր երգում, շատ-շատ սիրուն երգեր ու քո ապրումներն էլ ուղղակի փոխանցվեցին մեզ, գերազանց էր ապրես։ Սուլալ էր։ Ֆալշերը դզած երգում էր էլի։ Ֆանագրամա։ Ֆանագրամա էր երգում։ Եղբայր, անկախ ամեն ինչից, ոնց կավարտվի շոուն, ինչ ձև կավարտվի, դու իմացի, որ դու Իմ համար ֆավորիտներից մեկն ես ու հետագայում փող ընկավ ձեռդ արի մեր մոտ փող ընկավ ձեռդ Իդեպ ժողովուրդ ջան ես առիթից օգտվելով ուզում եմ ասել որ երբ մեր թողարկումը եթեր կգնա այդ ժամանակ Իվանը արդեն կլինի մեր հայոց բանակում օհ բրավո ծափար ենք Իվանին Օրեր անց Իվանը մեկնելու է ծառայության, սա ծառայությունից առաջ իր, այսպես ասած, վերջին թողարկումն է, որից հետո ծառայությունից հետո մենք սպասում ենք քեզ։ Այո, գյոզալ մազերը պետք է կտրեն։ Գյոզալ մազերը։ Ոչինչ, ավելի փարթամ կարճ։ Արդեն ավելի փարթամ մազերով մենք սպասում ենք քեզ 2 տարի անց։ Բարի ծառայություն ենք մաղթում Իվանին եւ խաղաղություն։ Իվան, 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 Իվան։ Բրավո։ Ծափար ենք մի հատ Իվանին բարձր։ Իվան ջան, կարող ես գնալ միանալ ընկերներիդ։ Իսկ մենք շարունակում ենք մեր եթերը, եթերում 8-ից 1-ը երաժշտական թողարկում Նեաթիվի եթերում, ինչպես նաև հիշեցնում եմ, որ դուք մեզ դիտում եք Trio TV YouTube-յան ալիքով, իսկ ովքեր չեն դիտում, կարող են դիտել, բաժանորդագրվել մեր ալիքին եւ բաց չթողնել մեր ոչ մի եթեր։ Ես շարժվում եմ առաջ, գնում եմ դեպի Բախտի անիվը, որոշելու թե ով է ելույթ ունենալու հաջորդը։ Ասում են էլի, նոր տարուն իրականանում են բոլոր երազանքները։ Իմ երազանքը վերջապես իրականացավ։ Ես ավարտեցի իմ տան վերանորոգումը։ Մնացել է տեղադրեմ միջսենյակային դռները եւ տեղափոխվեմ։ Ասեմ թե որտեղից ձեռք բերեցի միջսենյակային դռները, թե արդեն հասկացաք։ Ինչ։ Հաջան։ Ահ։ Ճիշտ է, Մորկուր ջան, Վակ Շինանյութից։ Շատ հետաքրքիր առաջարկ ունի Վակ Շինանյութը։ Դուք գնում եք միջսենյակային դռներ, նրանք տեղադրում են այդ անվճար Իսկ ես գնումները կատարել եմ բնականաբար online. 3w.vac.am այցելում եք, գնում եք ձեր ցանկացած դուռը եւ ստանում եք շատ զեղչեր, որովհետեւ online գնումներ կատարելը շահավետ է։ Վակ Շինանյութ։ Շնորհավոր նոր բնակարան։ Ես ուզում եմ հիշեցնել բոլորին, որ մեր մասնակիցները ընտրվել են բացառապես Trio Studio-ից, նրանք տարիներ շարունակ սովորում են եւ այսօր արդեն կայացած երգիչ երգչուհիներ են եւ հիմա ելույթ կունենա համար 4 Հայկուհի Ղուլյանը։ 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1
Ամանորին երեխաների համար ամենամեծ անակնկալը այն է, որ նրանք առավոտյան արթնանում են եւ տոնածառի տակ գտնում են իրենց նվերները։ Սովորաբար դրանք լինում են խաղալիքներ։ Թոյ, այդպես է կոչվում մեր հաջորդ կատարումը։ Կատարում է Հայկ Հեգուլյանը։ Ռաֆայել եկավ Հայկուին ու միանգամից տաղավարը լցվեց տենց ջերմությամբ, էներգիայով, տրամադրությամբ։ Հայկուի, ես քեզ շատ սիրում եմ, դու ինձ համար համ տաղանդավոր դերասանուհի ես, համ տաղանդավոր երգչուհի ես, համ լավ մարդ ես, համ դրական էներգիա ունես, մի խոսքով ինչքան դրական բան կա, ես կարամ թվարկեմ, ցավը տանեմ, ապրես, շնորհակալություն քեզ այս էներգիայի համար, բրավո, երկը շատ լավներ, քո խառակցային համապատասխան երգեր ընտրել, թույն, գժական, ես քեզ շատ սիրում եմ։ Շնորհակալություն շատ, ես ինձ ձեզ։ Եզրափակչում մենք նաև պարզեցինք, որ Հայկուհին կարողանում է հանել ակլորի ձայներ։ Այո, դամ հավիկի։ Ինչը շատ դժվար էր, որակես չէ կարողանում։ Այո, այդ տեմպո ռիթմի մեջ։ Համ ակլորի ձայն հանում էր, համ երգում էր, համ բարձր նոտաներ էր վերցնում, մի խոսքով, մի հրաշամանուկ Հայկուհի։ Շնորհավորում եմ, շատ լավն ես, դու տեղով էմոցիա ես, ասենց ուրախ տրամադրություն ես, հեպի, բանը պետք է դնել, հեպի Հայկուհի։ Հեպի Հայկուհի։ Անցած 7 հաղորդումների ընթացքում, ինչպես եւ այսօր, Հայկուին ապավել է այս շոուի պոզիտիվը։ Այո։ Ճիշտ է, ժյուրիի կազմում Ռաֆայել Երանոսյանին մուֆտա չեն նստացրել, որ շոուն յանի ինքը պետք է աներ, բայց տենց է չարեց, Հայկուին արեց, սա։
Հայկու ջան, շատ ապրես, մենք քեզանով տենց հպարտացած ենք, հպարտանում ենք և պիտի հպարտանանք, հպարտանում ենք, հաստատ դու շատ լավն ես, շատ պոզիցիվ ես, շատ լավ դերասանուհի ես, ես էլ եմ քեզ ասել, շատ ապրես, շատ շնորհակալություն քեզ, բոլոր ես 8 հաղորդումների պոզիցիվ ապահովելու համար, դու շատ լավն ես, ամեն առումով. Շնորհակալություն, Հայկոյի ջան, կարող ես միանալ ընկերներիդ։ Մենք շարունակում ենք եթերում են 8-ից 1-ը երաժշտական նախագիծը, որտեղ մեր մասնակիցները մրցում են միմյանց հետ տարբեր երաժշտական կատեգորիաներում և պարզում, թե ով է նրանցից լավագույնը, ով է ամենաշատը կարողանում բոլոր կատեգորիաներում լավագույնս ներկայանալ։ Հիմա ես կգնամ Բախտյանի մոտ, կհասկանաք, թե ով է հաջորդ մեր մասնակիցը։ Բախտյանիվը որոշում է, թե ով է հաջորդը և հաջորդն է համար 3, Մարիաննա Միքայելյան։ Երկերը լինում են տարբեր, երկում ենք սիրո մասին, հայրենիքի մասին, մայրիկների մասին, բայց կան նաև երկեր, որոնք հնչում են հենց կենդանիների մասին, որինակ երկ կապիկների մասին, ովքեր պարում են։ Dance Monkey կատարում է Մարիաննա Միքայելյանը։ They say, oh my God, I see the way you shine. Take your hand, my dears, and place them both in mine. You know you stopped me there while I was passing by. And you just stand, you see me there just one more time. Ooh, I see you, see you, see you every time. And don't my I like your style. You make me wanna cry. And now I beg to see me dance just one more time. So let's say, dance for me, dance for me, dance for me, whoa. I never seen anybody do the things you do before. They say, move for me, move for me, move for me, yeah. When you're done, I'll make you do it all again. I said, oh my God, I see you walking by. Take my hand, my dear, and look me in my eyes. Just like a monkey, I've been dancing my whole life. And you just stick me dance just one more time. Ooh, I see you, see you, see you every time. Don't my I like your style. You make me wanna cry. No, I'm back to see me dance just one more time. So let's say, dance for me, dance for me, dance for me, whoa. I never seen anybody do the things you do before. They say, move for me, move for me, move for me, yeah. And when you're done, I'll make you do it all again. They say, dance for me, dance for me, dance for me, whoa, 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 whoa. Done, I'll make you do it all again.
for me. Ինձ մի պահ թվաց, որ օրիգինալն եմ լսում։ Մարիաննա ջան, ապրես։ Թույներ, հրաշալիեր։ Այսօր մի տեսակ բոլորը աչքիս լավն են։ Բոլոր իրենց ուժերը պահել էին այսօրվա, որովհետև օրը տոնական է եւ այդ բարձր տրամադրությունը ես տարածում են ամբողջ աշխարհով։ Մեկ շնորհակալ եմ քեզ այս մի քանի շաբաթների ընթացքում մեզ բարձր տրամադրություն ապահովելու համար։ Դու ունես արդեն շատ հետևորդներ, շատ, ու ես վստահ եմ, որ էլ ավելի կկրկնապատկվեն, ցավը տանեմ։ Շնորհավորում եմ քեզ, ապրես։ Շնորհակալություն, Ռաֆայել, Ուզի գրել։ Ո՞նց արեմ, չէ՞ որ երեխա չունի ու պաշտիկ ունենա, թե չէ սրանից հետո։ Դե լավ, ես գնամ։ Ինձ թվում է իմ կարծիքը հենց չի Միլան եկելը։ Միլան եկել արդեն։ Միլա, ո՞նց է Միլա, լավ է։ Դու մեկ մամայի կարծիքը։ Միլա ջան, ի՞նչ կաշի մաման։ Հա՞։ Լավ է, քուրիկը երկ։ Լավ երկեց քուրիկը։ Հա՞։ Ուխ, չա բրիդան կտանիկո մենալ մամային են սիրում։ Լավ, հիմա ավելի լուրջ, հետարքի զուգադիպությամբ էս երգը Միլայի սիրելի երգներ ու ինք ամբողջ ընթացքում այսպես նայում էր, ուզում էր հասկանար։ Էս բա երգող ինչի ա փոխվել դեմքում։ Աստորին ինք դա երգողը տենց էր իրա մոտ։ Հա։ Շատ-շատ լավ կատարում էր, շատ պոզիտիվ, դու էլ շատ անուշիկ, ինչպես միշտ, ապրես։ Ճիշտ երգ էր ընտրել, իսկապես այսօր քեզ հարմար։ Այո։ Շնորհակալություն Գոր Հակոբյան։ Մաշ ջան, կարծում եմ գիտես գաղտնիք չի, որ դու ինձ համար այս պրոյեկտում ֆավորիտներից մեկն ես ու լավագույններից մեկն ես։ Այն տեսակի երգչուհի ես, դու այն տեսակի մասնակից ես, որին գնահատական տալը շատ դժվար է, ինչ որ բան ասելը շատ դժվար է։ Եղել են այս պրոյեկտի ընթացքում երգեր, որի հետ համաձայն չեմ եղել, որ դու ընտրել ես ու երգել ես, բայց բազմիցս ինձ ապացուցել ես, որ չէ, всё-таки դու ուժեղ ես բեսամտ։ Շատ ապրես, ես քեզ շատ սիրում եմ։ Դու ինձ համար լավագույններից մեկն ես։ Կանաչ պալտոյով աղջիկը հիմա կմիանա իր ընկերներին, իսկ մենք շարունակում ենք մեր եթերը։ Եթերում է 8-ից 1-ը երաժշտական նախագիծը ATV-ի եթերում։ Մեզ կարող եք հետևել նաև Trio TV YouTube-յան ալիքով։ Բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք մեր եթերները, իսկ մեր հաջորդ մասնակցին կորոշի բախտի անիվը։ Հարգելի տղամարդիկ, եթե ամանորից առաջ դուք նկատում եք, որ ձեր կինը հեռախոսով իբր մոր հետ է խոսում եւ ինչ որ ակնարկներ է անում, մոտավորապես այսպես. Մամ ջան, տանալնիս վերջացել է, ոչ ծեն ունեմ, ոչ պամադա, այս թարթիշներս է թափվել, հազար ու մի տեղ եմ գնալու, չգիտեմ ոնց եմ անելու, մեկը չկա, մի 2 կոպեկ փոխտա, գնա մի տեղից մի բան առնեմ։ Ապա հարգելի տղամարդիկ, պետք չի ավել ինչ որ մի բան անել, ընդամենը պետք է հիշել այս բոլոր բառերը, գնալ Good Mood կոսմետիկայի խանութ սրահներ, կրկնել, վերարտադրել այս բառերը եւ խանութի վաճառողը սիրով կտրամադրի այդ բոլոր բառերը ձեզ։ Good Mood, խուսափեք կանանց մունաթից։ Ես կրկին Բախտի Անիվի կողքին եմ, պատտում եմ այն, հիշեցնում եմ, որ մեր երաժշտական նախագծում Բախտի գործոնը շատ կարևոր է։ Ընդհանրապես մեր ասպարեզում շատ կարևոր է Բախտի գործոնը, եւ հաջորդը ելույթ կունենա ոչ թե առաջին, այլ Ջամսլակի ուղությամբ 5-րդ համարը Արման Ալավերդյան։ Ամանորին իրականանում են բոլոր երազանքները, նույնիսկ անհնարինը։ Երբ Արմանը ընտրում էր այս երգը, որպեսզի կատարի եզրափակիչ փուլում, նա դեռ չգիտեր, որ այն եթերը հեռարձակվելու հենց Ամանորին։ Երգը թարգմանաբար կոչվում է Անհնարինը։ Impossible, կատարում է Արման Ալավերդյանը։ I remember years ago, someone told me I should take caution when it comes to love. I did.
And you were strong and I was not. My illusion, my mistake. I was careless of a code I did. And now, when all is done, there's nothing to say. You have gone and traveled easily. You have won, you can go ahead. Tell them all I know now. Share it from the rooftops. Write it on the skyline. All we had is gone now. Tell them I was happy and my heart is broken. All my scars are open. Tell them what I hoped would be impossible. Trust and broken hearts, I know, thinking all you need is there, building faith alone in the works, empty promises we wear, I know, now, when all is done, there's nothing to say, and if you don't read the promise in me, on your own, you can go hide, tell them all I know. From the rooftops, write it on the skyline. All we had is gone now. Impossible, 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 impossible. I remember years ago, someone told me I should take caution when it comes to love. Till them all I know now. Share it from the rooftops. Write it on the skyline. Impossible, impossible, impossible. Արման Ալավերդյանը անհնարին է դարձրեց հնարավոր. Impossible. Լսում եմ ձեզ. Ճիշտ երկընտրված իր տեսակին, իր տենց ամբողջ էությանը տենց համապատասխան երկելու ընթացքում ասեմ ինչ սիրուն ձեն ունի Արմանը. Շատ, Արման շատ սիրուն, շատ սենց ուրիշ ստանդարտների ձայնային տվյալներ ունես ու շատ սենց թույն, բովշեմ, ես քեզ ասում եմ, քեզ ապագա սպասվում է ցավը տանում, հետ ես եմ ասում։ Արմանին իրոք սպասվում է ապագա, բրավո, ընկերս, կեցես, վանգայություն է կարողանում անել։ Միլա ջան, մաման ինչ կասի, Միլայի հետ եմ էլի շփվում։ Պապանուրա, պապանուրա, իմ ամենասիրել հեսա կասել։ Հեսա գգա պապան։ Պապան գնացել է գոյդի։ Պապան գնացել կեզի մարոժնի բերի։ Գոյդի է գնացել։ Կեզ համոգ բանյայա բերի լուտես։ Մարոժնի։ Կմահաջ յուրիներից այլ ինք մարոժնի ավուզում։ Ռայդեր ու ես իմա քեզ ինչ կասի մայր ժյուրին։ Այ բալեսի մայր ժյուրին։ Ես վայ։ Իմ ամենասիրելի երկերից մեկն է իջրել։ Ռաֆոն Սիլվային մի երեխ են հերիքա, սպասի։ Եվա Ռաֆոն էր։ Հիմա է Միլանը ավելացել։ Միլա շեղում են չէ՞ դու խոսա։ Իր ախելքին մարտա գտել էր։ Միլա ու շատ սիրուն տեմբր Արման ջան, ես առավել քան վստահ եմ, որ քեզ մեծ ապագա է սպասվում ու քո անունը դեռ շատ ենք լսելու եւ մի բան էլ ավելացնեմ, որ այսօր ինձ համար մաչո Արմանն է։ Արմաչո։ Ապրես, շատ սիրուն կատարում, տեմբրիդ քեզ համապատասխան, երբեք չդավաճանես քո այս սիրուն ոճը։ Գեցես։ Գոր Հակոբյան։ Արման ջան, անցած հայկական երկերի, հայրենասիրական երկերի
ժամանակ որ քեզ բացահայտեցինք, որ տեսանք, որ իրականում այդ երաժշտությունն է քոնը, ես հիմա եւս մեկ անգամ դրանից հետո համոզվեցի, որ այս ոճում ես դու կայացած, այս ոճում ես դու շատ լավը ու անկախ մի հատ շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, անկախ այսօրվա վերջնական արդյունքներից հանկարծ գնահատականի հետևից չընկնես ու դուխից չընկնես ու տենց մեծ քայլերով փորձի ամեն ինչ անես, որ դու հասնես քո նպատակին։ Ես քեզ ծափարում եմ, մենք բոլորս ծափարում ենք։ Շնորհակալություն Արման Ալավերդյանը, կարող է միանալ իր ընկերներին։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարժվում ենք առաջ եւ մնացել է ընդամենը 1 մասնակից, բայց ես ձևական կմոտենամ Բախտիանովին, գուցե պատտեմ ու հենց 8-րդ համարն էլ ընկնի։ Հարգելի ծնողներ, եթե ձեր երեխաները դեռ նամակ չեն գրել ծմեր պապիկին, թե ինչ նվեր են ցանկանում եւ դուք չեք կողմնորոշվում թե ինչ նվիրել, ապա ես ձեզ խորհուրդ եմ տալիս նվիրել նրանց ատ մարտինա քաղցր ծողիկներ։ Վստահ եղեք, նրանք շատ գոհ կլինեն։ Դուք էլ ավելորդ ծախսերից կխուսափեք։ Ատ մարտինա, մշտապես բարձր որակ, իսկ համին դիմակայելն անհնար է։ Մենք շարունակում ենք մեր եթերը, ես պատտում եմ Բախտի Անիվը, իբր թե հասկանալու թե ով է հաջորդը ելույթ ունենալու, գուցե Բախտի Անիվն էլ է ինձ հետ համաձայն, համար 8 Հասմիկ Մելքոնյան։ Փոփ երկերին անդրադառնալիս չէին կարող չանդրադառնալ փոփի Թագուհի Բիոնսեին։ Այս պահին բեմահարթակից կհնչի Բիոնսեի երկերից մեկը, իսկ այն կկատարի Հասմիկ Մելքոնյանը։ I just wanna love you. I just wanna.
Հասմիկը փայլեց բեմահարթակից։ Ինչ կասի ժյուրին։ Ինչ բան արցնեմ։ Հասմիկ, այսօր ձենը չգիտեմ ինչ էիր արել։ Ոնց որ Բիոնսեն երկեր հենց։ Շատ նման էր ձայնը Բիոնսեի ձայնին, շատ, այդ ինչ էֆեկտն է։ Գժական էր, բրավո, կեցես, ապրես, շնորհավորում եմ քեզ էլ։ Շնորհակալություն։ Սիլվա։ Իսկ դուք գիտեք, որ Հասմիկը բացի այն, որ շատ լավ երգում է, նաև շատ լավ վարսահարդար է։ Իմ մազերը հարդարել է Հասմիկ գեղեցկության սրահը։ Այսօր, այո։ Հա, ետնաբերում դուք փաստորեն շփվել եք նաև։ Այո, ինչպես ասում են, տաղանդավոր մարդը տաղանդավոր է ամեն ինչում։ Ես համոզվեցի, որ նաև շատ լավ վարսահարդար եմ, ինչպես միշտ գերազանցեր։ Դու սկսեցիր Բիոնսեյով, ավարտեցիր Բիոնսեյով, ինձ համար աշխարհում համար 1 երգչուհիներից մեկը, եւ դու Փոփի Թագուհին։ Հա, եւ դու երգում ես այնպես, ինչպես որ ինքը երգում է։ Բրավո։ Դա ամեն մեկը չի կարող, ապրես շատ։ Դա կոչվում է տեխնիկա, երաժշտական, որը որ ունի Հասմիկը։ Իսկ ինչ կասի տեխնիկա, երաժշտական, որը որ ունի Հասմիկը, դա մենք անցած 7 հաղորդումների ընթացքում այն որ եղել է, ես մեկնաբանություն նույնիսկ չեմ արել, ասել եմ գնա կեցես, որովհետև չի եղել որևէ բան ավելացնելու, ասելու եւ մեկնաբանելու իր երկեցողության հետ կապված։ Ես այսօր էլ հակիրճ կլինեմ, դու ոնց ասեմ, մի մասնակցել ոչ մի պրոյեկտի, դու զբաղվի քո անհատական կարիերայով, ամեն ինչ իդեալականը։ Արդեն ժամանակն է զբաղվել անհատական կարիերայով, այո, ես ուզում եմ շնորհավորել մեր բոլոր մասնակիցներին, իրենց բոլոր ելույթների հետ կապված, առաջին թողարկումից սկսած մինչև հիմա, որովհետև այս ընթացքում նրանք կարողացան ապացուցել, որ նրանք արդեն կայացած երկիջ երկչուիններ են, մեր վերջին մասնակիցներ ելույթ ունենում եւ արդեն ժամանակն է, որպիսի մենք կամաց-կամաց գնանք դեպի վերջ եւ որոշենք, թե ով է 8-ից 1-ը այս թողարկման շրջանակներում եւ արդեն վերջնական կհասկանանք, թե ինչ արդյունքներ ունենք։ Բայց մինչ այդ ես առաջարկում եմ time off անել, վայելել Royal Armenia-ի time off լուծվող սուրճերը եւս մեկ անգամ վայելել մեր մասնակիցների ընդհանուր կատարումը, իդեպ Ռաֆայել Երանոսյանին շատ դուր կգա ընդհանուր կատարումը։ Այո, հասկացար։ Հրավիրում ենք այստեղ մեր բոլոր մասնակիցներին։ What about sunrise? What about rain? What about all the things that you said we were to gain? What about killing fields? Is there a time? What about all the things that you say were yours and mine? Did you ever stop to notice all the blood we've shed before? Did you ever stop to notice this crying of this weeping shores? That you played your only son. What about flowering fields? Is there a time?
What about all the dreams that you said was yours and mine? Did you ever stop to notice all the children dead for war? Did you ever stop to notice this crying earth, this weeping shores? Beyond the stars. Now I don't know where we are. Oh, do I know we're drifting far? Հարգելի հեռուստադիտողներ, հարգելի ժյուրի անդամներ, հնչեց վերջին երգը Փոփի արքա Մայքլ Ջեքսոնի երգերից Earth Song։ Դուք արդեն երևի թե կայացրել եք ձեր վերջնական որոշումը, բայց մինչև ձեր որոշումները լսելը, ես կցանկանայի լսել նաև Trio Studio-ի մեր ուսուցիչներին՝ Անահիտ Շահբազյան, անչափ շնորհակալություն, իսկապես այս պատերազմական իրավիճակում մենք հնարավորություն ունեցանք նկարահանել մեր երազանքը, վաղեմի երազանքը եւ ստեղծել այս մրցույթը ձեզ համար, այս գեղեցիկ հարթակը ձեզ համար։ Շնորհակալություն կազմակերպիչներին, ATV հեռուստաընկերությանը եւ արդեն 1 տարի էր, ինչ երազում ենք այս ամենի մասին։ Շնորհակալություն ձեզ, իմ սաներ, որ համբերատար սպասեցիք եւ մասնակցեցիք այս գեղեցիկ պրոյեկտին։ Դե ինչ, ավարտվեց մի հետաքրքիր նախագիծ։ Կարծում եմ, որ մեր մասնակիցներին մենք դեռ կհասցնենք տեսնել շատ ուրիշ ավելի հետաքրքիր պրոյեկտներում։ Այն ամենը, ինչ ունի սկիզբ, նաև ունի ավարտ, եւ ամեն նոր բանի ավարտ մի նոր բանի սկիզբ է։ Ես ուզում եմ մաղթել մեր մասնակիցներին հաջողություն եւ կանաչ ճանապարհ։ Ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Գրիգոր Դանիելյանին եւ Ռիփսիմե Ելիանին այս հրաշալի նախագիծը իրականացնելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։
Իմ սիրելի ընկեր Ելինյան, ընկեր Դանելյան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս գեղեցիկ նախագիծը իրականացնելու համար։ Ուզում եմ շնորհավորել բոլորիս, որովհետև իսկապես իրականացավ այն, ինչ որ մենք մտածում էինք եւ պատկերացնում էինք, ասեմ ավելին եղավ, ինչ որ չէինք էլ սպասում։ Շնորհակալություն ձեզ, ուզում եմ նաեւ շնորհավորել Ամանորը եւ Սուրբ Ծնունդը, մաղթել բոլորիս առողջություն, խաղաղություն եւ իհարկե հաջողություն։ Շնորհակալություն, սիրում եմ բոլորիդ։ Բարի երեկո։ Կարծում եմ իմ գործընկերները արդեն ասացին ամեն ինչ եւ ինձ մնում է միմիայն ավելացնել, որ մենք ձեզ շատ սիրում ենք եւ միմիայն ցանկանում ենք շատ հաջողություններ։ Շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ։ Մենք մինչեւ ժյուրիի կարծիքները լսելը նաեւ կցանկանայինք հասկանալ, թե այս եզրափակիչ փուլում ինչ էր կատարվում ետնաբեմում։ Ես ասեմ, որ իմ սիրտը շատ արագ բաբախում է, ինչպես մեր մասնակիցների։ Շատ ուրախ ենք եղել, շատ, ասեմ ավելին, քանի որ մեզ մոտ Ամանոր է, մենք շատ երջանիկ էինք եւ ձմեր պապիկից խնդրել ենք, որ բոլորը հաջող ելույթ ունենան եւ ունեցել են հաջող։ Կարծում եմ հանդիսատեսը դա կապացուցի։ Իրենց ծափահարություններով։ Շնորհակալություն։ Ռիփսիմե ջան, նաև ինձ հետաքրքրում է այս մրցույթից դուրս էլ ես ինչ գեղեցիկ զգեստ ես հակել, ես որովհետև չէի տեսել, որ դու ես զգեստով ես։ Այո, դու չէիր տեսել, բայց ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Արփինեին Կոշտոյան, որը որ մի քիչ առաջ հասցրեց այս գեղեցիկ զգեստը ինձ։ Ես ես ծուլ, հա։ Այո, շատ գեղեցիկ ծուլ։ Շնորհակալություն Արփինե, սև ծուլ կբերեմ ձեր գլխին։ Շնորհակալություն Արփինե Կոշտոյանին, իմ կնոջ գեղեցիկ տեսք հաղորդելու համար, ինչպես նաև նախագծի ողջ ընթացքում մեր մասնակիցներին օգնելու համար, որովհետև նա մեզ օգնում էր ընտրել ճիշտ հագուստ, ինչպես նաև շատերի համար նաև հագուստ է կարվել։ Շնորհակալություն մեր բոլոր գործընկերներին, ովքեր որ այս նախագծի ընթացքում եղել են մեր կողքին, իդեպ անակնկալներ են լինելու, դրա մասին եք խոսենք։ Իսկ հիմա եկել է ժամանակը, որպեսզի մենք լսենք մեր ժյուրի կարծիքը։ Այսօր հնչեցին համաշխարհային փոփ երգեր։ Ո՞վ էր ձեզ համար 8-ից 1-ը։ Ռաֆայել Երանոսյան։ Ահա։ Նախ ես շնորհավորում եմ բոլորիս այս հրաշալի պրոյեկտի հետ կապված, Գրիգոր ջան, Ռիփսիմե ջան, գլխավորությամբ ձեզ, շնորհակալություն Տրիո Ստուդիոյին, որ այսպեսի տաղանդավոր երեխաներ գալիս են, սովորում են, կրթվում են, դաստիարակում են եւ ապագայում վստահ են, որ ամեն մեկն իր ուրույն տեղը կունենա մեր երկարվեստում ու ոչ միայն երկարվեստում, այլ նաեւ մեր տեղ ինչ որ մեկը պետքա, Գոգ ջան, ամբողջ կյանքնես, հո ես ու դու չենք լինելու կամ գորը։ Դա նշանակ, այո, մեզ փոխանցում։ Ինչ որ մեկը պետքա լինի, բայց մենք էլ չենք գնում, չէ՞։ Նայեք, ինձ այդ բոլորը համակարծիք կլինեմ, որ իրոք այս պրոյեկտում կային շատ տաղանդավոր երեխաներ, ես ամենայն դեպս հասցրեցի սիրել ու սիրահարվել այս շրջանակներում ձեզ։ Դրա համար Իսահակ ջան, ես ուզում եմ ձայնս տալ քեզ, բայց մտածում եմ Վիկան կնեղանա ինձ անից, որովհետև ես Վիկային շատ եմ սիրում։ Հետո մտածում եմ, բա որ Վիկային տամ, բա լալան, հասկանում եք, լիքը սենց պահեր կան, բայց դե Իվանն էլ գնումա բանակ, չեն կարա Իվանին տենց ուղակի։ Իմ համար ամենաուրախալի փաստը, որ դու անունները սովորել ես, որ դու խնդիր ունես։ Իվանը գնումա բանակ, Իվանին չեն կարա ոչ մի բան չասենք։ Դրա համար ես իմ ամենա սիրած դերասանուն էլ չեմ ուզում այս բանին տենց տալանջատել ոչ մեկից, Հայկուհի ջան, ես քեզ շատ եմ սիրում, շատ։ Մարիանային էլ հասցրեցի սիրել, շատ։ Արմանը տաղանդավոր է ու շնորհքով։ Իսկ թվում է ինձ եք տալու։ Բայց մեկը, ես իմ ուտ միավորը տալիս եմ Հասմիկին։ Հասմիկ Մելքոնյանը ստացավ բարձրագույն 8 միավոր մեր Ռաֆայել Երանոսյանից։ Հասմիկը իրոք արժանի է ու ես կարծում եմ, որ հա, Հասմիկ, ճիշտ ասեցին, դու էլ մրցույթների չմասնակցես, դու արդեն այսօրվանից պետք է զբաղվես քո կարիերայով, ու դու պետք է ունենաս երկեր տեսահոլովակներ, որովհետև քո ձայնը իզոր հզոր է եւ իրոք հզոր է եւ դու իրոք շատ տաղանդավոր մարդ ես, ու դու պետք ես վստահեմ մեր երկարվեստում։ Շնորհավորում եմ քեզ, ցավը տամ։ Սիլվա Հակոբյան։
մինչև բուն թեմային անցնել, ուզում եմ շնորհակալություն հայտնել հատարհատ բոլորիդ։ Նախ շնորհակալ եմ, որ ինձ վստահեցիք ժյուրիի անդամ լինել։ Շնորհակալ եմ, որ ժյուրին լինելով ես կարողացա բացահայտել ինձ համար անհայտ, բայց արդեն հայտնի տաղանդների։ Ուզում եմ, որ անկախ մրցույթի արդյունքներից բոլորդ, եթե ունեք նպատակ, հասնեք այդ նպատակին եւ թող ոչինչ ձեզ համար խանգարող հանգամանք չլինի։ Եվ հուսով եմ, որ անկախ էլի արդյունքներից, երբ որ հետո տեսնեք իմ տեսահոլովակները կամ ինձ, ալիքը չեք փոխի ու չեք ասի «Ոյ» եւ այլն, որովհետեւ իսկապես Սիլվա ջան, շատ իսկապես շատ դժվար գործ է լինել ժյուրի։ Ես իմ ամբողջ կյանքում միշտ հրաժարվել եմ ժյուրի լինելուց, որովհետեւ վախեցել եմ կոտրել երեխաներին, ինքս դեռ այդ ճանապարհին եմ, հա, ես ինքս էլ շատ-շատ դժվարություններ եմ հաղթահարել, բայց ուզում եմ, որ պինդ լինեք ու միշտ շարժվեք առաջ։ Մի բան էլ ավելացնեմ եւ արդեն տամ իմ միավորը։ Ես ուզում եմ էլի մրցույթից դուրս մի նվեր անել, ուզում եմ իմ ֆավորիտին Արմանին նվիրել քրոջը սեղինակած երգերից մեկը։ Օ՜, Արման! Այնպես որ Արման ջան, կոնտակտներով փոխարինվենք եւ մի կողմից շուտով կլինի երգ Արմանի համար հատուկ։ Շատ լավ։ Եվ իմ 8 միավորը տալիս եմ Իսահակին։ 8 միավորը Իսահակ Մուլանյանն է վաստակում։ Գոր Հակոբյան։ Ջո, նախ քո ասացի դրամաբանական շարունակությունը ասեմ, եթե դու նվիրում ես քո քրոջի հետ միասին երգը, ես էլ անվճար գործիքավորում ու ձայնագրում կանեմ Արմանին այդ երգը։ Օ՜, բրավո։ Հիմա ասենք առաջ։ Արման ջան, դե ինչ ասեմ։ Հաղթեց Արմանը, էլի։ Այո, Արմանը հաղթեց, էլի մասը։ Ժողովուրդ ջան, ահագին ժամանակ առաջ, երբ որ ես Գոքորի կողմից ստացա այս պրոյեկտի ժյուրի կազմում հանդես գալու հրավերքը, ես մի քիչ տարակուսած էի ու Գոքորին էլ ասեցի այդ մասին, որովհետև ժյուրի լինելը բարդային առումը, որ դու գնահատում ես եւ վերջում արդյունքներից մնացած մասնակիցները, ովքեր որ չեն հաղթում, եզրակացություններ են անում, լարվում են տվյալ ժյուրիի անդամի հանդեպ, պրոյեկտի հանդեպ, բայց ես ուզում եմ մենք բոլորս հիշենք, որ սա ընդհանրապես պրոյեկտ է եւ ոչ մի բան ձեր կյանքում սրանով չի որոշվում։ Եվ ձեր մեծ քայլերը դեռ դուք անելու եք երաժշտական երաժշտության ոլորտում եւ համոզված եմ, որ բոլորդ էլ հասնելու եք ամենալավագույն բեմերին։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր իմ ֆավորիտին եւ 8 միավորը թե ում եմ ես տալու, Մաշ Մարիաննա Միքայելյան, Մարիաննա Միքայելյանը ստացավ 8 միավոր։ Հիմա մենք էկրաններին տեսնում ենք, թե ինչպես է պատկերը փոփոխվում։ Արգելի հերոստատիտողներ, ինձ թվում է արդեն ամեն ինչ պարզ է, անիմաստ է պատտել Բախտիանիվը, որովհետև այն ոչինչ չի փոխելու, սակայն ես կարող եմ մի հատ բան փաստել, որը որ կփաստեն նաև մեր հերոստատիտողները այս ընթացքում, ովքեր համակ ուշադրությամբ հետևում էին, որ Բախտիանիվը ամեն դեպքում գործել է եւ Բախտի գործոնը շատ մեծ է եղել, օրինակ հենց Մաշի համար, Մարիաննայի համար, ով պատտում էր եւ բարձր միավորներ էր վաստակում, Իսահակը նույնպես ունեցել է նման գործոնից օգտվելու հնարավորություն, այնպես որ ճակատագիրը ի վերջո ձեզ տվեց այս միավորները եւ մեր ժյուրի անդամները, շնորհակալություն ձեզ, պարզ է արդեն մեր որ երկու հաղթող ունենք, սակայն ինչ պետք է անենք։ Ես առաջարկում եմ, որ քանի որ երկուսն էլ շատ լավն են, մենք երկուսին էլ տանք առաջին տեղը, չկիսենք։ Ինչ կարծիք եք, թող դու հետո ներկայանան։ Գոր, ինչ կարծիք ունես։
Քանի որ եթե իրենք համաձայնեն մենք ինչ ասենք։ Համաձայնեք։ Ի սկզբանե մենք ասում ենք, որ հաղթողը կստանա Գոր Հակոբյան Music Production-ի կողմից։ Կնկարահանվի Տեսահոլովակ Trio TV Production-ի կողմից։ Մենք կայացրեցինք այո որոշում։ Ես երկը տեղադրեմ իմ էջում։ Երկը, խնդիր չկա, Ռաֆայելը կտեղադրի իր էջում։ YouTube-ի մոնետիզացիան շատ շուտով Մարիաննա Միքայելյանը եւ Իսահակ Գուլանիկյանը սպասեք այս անուններին, հետեւեք մեզ, իսկ մենք դեռ չենք ավարտում մեր եթերը, որովհետեւ մենք ունենք անակնկալ մեր բոլոր աղջիկներին։ Իմ ձեռքում մեր գործընկեր Good Mood Cosmetics-ի կողմից տրամադրված այսպիսի գեղեցիկ փաթեթներ են ամանորյա հատուկ մեր աղջիկ մասնակիցների համար։ Խնդրեմ աղջիկներ ջան։ Բարով այլեք բալիկներ։ Ինչպես նաև Good Mood Cosmetics-ը նվիրում է Սիլվա Հակոբյանին այս Ներեցիկ փաթեթը։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Այդտեղ է։ Հետաքրքիր այդտեղ։ Ռաֆայել Երանոսյանը ուսումնասիրում է փաթեթը։ Որիս իշքան բանա, կոկոսի համով յուղ։ Հա։ Բարով վայել է Սիլվա ջան, աղջիկներ ջան, դուք նույնպես բարով վայելեք։ Ունենք եւս մեկ անակնկալ։ Այո, մենք ունենք անակնկալ մեր շատ սիրելի գործընկեր Արփինե Կոշտոյանի կողմից, ով նվեր է ուղարկել ծրագրի ամենավոճային երգչուհուն Վերոնիկա Կիրակոսյանին։ Վիկա Կիրակոսյան, Վերոնիկա Կիրակոսյան, ստացիր քո նվերը։ Շնորհավորում եմ Վիկա ջան։ Մեր մասնակիցները այստեղից չեն հեռանալու առանց մրցանակների, որովհետև ամեն դեպքում մենք պետք է փաստենք, որ նրանք ողջ նախագծի ընթացքում Ռաֆայել Լեզվով ասած խզարել են։ Այո, նրանք կհեռանան այստեղից միմիայն պատվոգրերով եւ իհարկե դդդդդդդն, ահա այսպիսի մրցանակ հուշ մրցանակներով։ Խնդրեմ, սա փաստում է, որ նրանք մասնակցել են 8-ից 1-ը երաժշտական նախագծին։ Հայկուի Ղուլյան։ Հայկուի Ղուլյան, ծափահարություններ։ Հասմիկ Մելքոնյան։ Հասմիկ Մելքոնյան։ Շնորհավորում եմ Հասմիկ։ Շնորհավորում եք Հասմիկ ջան։ Արման Ալավերդյան, Բախտիկյան։ Այո, Արման Ալավերդյան, խնդրեմ, տղաների մրցանակը ուրիշ տեսք ունի։ Իվան Մարկարյան։ Իվան Մարկարյան։ Վերոնիկա Կիրակոսյան։ Վերոնիկա Կիրակոսյան։ Բախտիկյան։ Թագուհի ջան։ Լալա Խաչիկյան։ Լալա Խաչիկյան։ Մարիաննա Միքայելյան։ Մաշ Մարիաննա Միքայելյան։ Եվ մեր վերջին անակնկալը Իսահակ Գուլամիկյան։ Իսահակ Գուլամիկյան։ Շնորհավորում ենք երեխեք ջան։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք մեր բոլոր մասնակիցներին, շնորհավորում ենք բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, շնորհակալություն բոլորին։ Մենք դեռ չենք ավարտում մեր եթերը, որովհետև ի սկզբանե ես խոստացել եմ, որ մեր եթերը լինելու է ուրախ երգով ու պարով։ Մենք էլ մի երկու երգ երգենք, ի՞նչ կլինի։ Սիրելի մասնակիցներ, սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, սրտանց ուզում ենք շնորհավորել ձեզ ամանորի եւ սուրբ ծննդի արթիվ։ Մաղթում ենք գալիք այս տարում, թող ամեն ինչ ձեր մոտ խաղաղ լինի եւ որ ամենալավն ու բարին կատարվեն ձեր օջախներում։ Շնորհակալություն։ Շնորհավոր։
որ ես պիտի կապեմ կյանքս կես ու պատասխան քո խոսքերի պիտի գրեմ քեզ ես մեզ չէ չեմ ուսում լսել քեզ սիրո խոսքեր ասել մեր սերը վաղուցացել է սրտի կկարացել է այսյան լավ հերացել է Boom.
ավարտվեց մեր շատ սիրելի նախագիծը, ես ուզում եմ իմ շատ սիրելի սաներին մաղթել հաջողություն եւ մեծ բեմեր։ Ես սիրում եմ ձեզ։ Շնորհակալություն, առիթից օգտվելով եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը եւ մաղթում ենք, որ հաջորդ տարի իրականանան բոլորիս երազանքները եւ ապրենք խաղաղ երկնքի տակ։ Եվ սիրեք իրար։ Սիրեք իրար։ Իմ սիրիր, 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 որ սիրտս ովանա, սիրտս ովանա, սիրտս ովանա, աշխարհին գոր ամաս եմ, որ իմ սիրտ ովանա, իմ սիրտ ովանա, իմ սիրտ ովանա, կես բարից արդեն կես հասկանում, ված է քո անունը, իմ երակներում է քո արյունը, քո սրտում ապրում եմ, այն իմ տուն է, երջանիկ եմ, որ քեզ հավատում եմ, թե կուզ եվ աշխարում քաոս է, արի երկենք սիրո քարոզը, սիրեմ, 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 որ սիրտը թովանա,